Ale moram kapelovat, až bych pan přijde, kdo má na ty bolery, až tam celé bolery, kdo na chvíli spalce bolery, že tam jak na jedný tak a na druhý ty kolonci je v Polsce tak a než že tam jak na jedný kolonec, že to je většin, ty kam kali mě nevolnek a prvnek, orkestr kucům, orkestr sara kucům, da an fos patnu sam veš na nalve, a jdu patnu sam veš na nalve, orkestr amen aranskajim, amen čakatagratan, շատ դեպքերում նաև բացթողումների, թերությունների եւ նաեւ դրա հիման վրա երևույթների մեջ կապը հասկանալով ապագան հելավերի ճիշտ կառուցելու համար եւ ես շատ ուրախ եմ, որ եւ Բեկարյանը եւ Սարաթյանը որպես մասնագետներ գրքի անաչառությունը խիստ կարևորեցին, որովհետեւ այստեղ իհարկե յուրաքանչյուր աշխատությունների դիտանկյունը, բայց որքան է դիտանկյունը ու սպեկտրը ավելի լայն է վերցնում, շատ ավելի հեշտ է լինում հետագայում հետևանքների եւ եզրակացությունների եւ դրա հիման վրա արդեն իսկ խտացված, մշակված, ուսումնասիրված, փաստարկված տեղեկատվությունը դարձնել հետագայում. Ինչու՞ չէ նաեւ քաղաքական որոշումների համար, կառավարչական որոշումների համար, հանրային տարբեր նշանակության խնդիրների համար քննարկման ճիշտ հնարան, ճիշտ խղում, ճիշտ աղբյուր. Ես գնալով ավելի շատ համոզվում եմ այն հանգամանքի մեջ, որ այս պատերազմ ավելի հեշտ է հաղթել, քան պատրել։ Այս ժամանակահատված ավելի հեշտ է անցնել հաղթանակով, քան այս ոչ միայն ողբերգական, այլ նաև նսեմացուցիչ պատմությամբ։ Բայց դրա շերտերը սկսած գլոբալից, վերջացած մինչև ամենալոկալ, մինչև գյուղապետին խնդրել ջոկատ հավաքել, որ չգիտեմ գնալ դեպի ուր, մինչև ամենափոքր դետալը բնականաբար պետք է շատ մեծ խոշորացույցով ուսումնասիրել և նորից ուզում եմ շնորհակալություն հայտնել կատարված աշխատանքի համար Հերմինեին, բոլոր այն մարդկանց, ովքեր որ աջակցել են, օգնել են և հույս հայտնել, որ նման նախաձեռնությունները շարունակություն ունենալու են։ Մեր Արցախի հայրենակիցներին է վստահ են ողորմությունը, կամքը եւ նահանջ հավատը սեփական պայքարի նկատմամբ նորից օգնելա, որ մեր ժողովուրդը վերածնդի ճանապարհը նորից ոչ միայն գտնի, այլ նաեւ վստահաբար քայլեր ճանապարհը։ Շնորհակալություն։